Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության ներկայացուցիչը հայտարել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստական աշխատանքները չեն դադարել։ Իմ հարցը հետեւյալն է, կբարձրաբանեք այս իրավիճակում Հայաստանը փոխել է, թե պնդում է իր պահանջները։ Հայաստանի Հանրապետության պահանջները հստակ նաեւ պահանջ ասելը չէ, մոտեցումները հստակ վարչապետը նաև ներկայացրել է ազգային ժողովի ամբիոնից եւ այս առումով հանրությանը հայտնի են մեր մոտեցումները, ես սրան համելելու այս պահին որևէ բան չունեմ։ Իսկ ինչ բանակցությունների մասին էր խոսում պան Ուվանյան։ Բանակցություններ դուք գիտեք, որ մշտապես այս ընթացքում ընթացել են Ադրբեջանի այս գործողություններով պայմանավորված, այո, բազմաթիվ գործընթացներ, թե դեմարկացիա, թե դելիմիտացիայի առումով, ուրեմն խափանված կարելի այս պահին համարել, քանի որ ագրեսիվ գործողություններ են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի նկատմամբ, բայց դուք գիտեք, որ մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի բանակցությունների միջոցով ուրեմն կարողանանք կարգավորել այս հարցերը եւ առաջարկել խաղաղության պայմանագրի ուրեմն բանակցությունների շուրջ։ Սա է այս պահի հարցը։ Եվ ես նաեւ ամփոփելով այսօրվա բրիֆինգը, ուզում եմ նաեւ ասել, որ այո, այս պահին ուրեմն սահմաններին հանգիստ է, կրակոց չկա, դուք հետևում եք պաշտպանության նախարարության հայտարարություններին, բայց իրավիճակը հանգուցալուծված չէ։ Ես կոչ եմ անում թե ձեզ, հարգելի գործընկերներ, թե մեր բոլոր այլ գործընկերներին, հասարակական քաղաքական գործիչներին, մեր քաղաքացիներին չթուլանալ եւ լինել զգոն, սթափ, հետեւել պաշտոնական տեղեկատվությանը եւ յուրաքանչյուրս մեր տեղում կատարենք մեր առաքելությունը։ Շնորհակալություն։